Տեղահանված արցախցիների ինտեգրումը համայնքներում ապահովելու համար ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը մեկնարկել է դիմակայունություն, իսկ զբան է ծրագիրը։ Առաջիկա երկու տարում նախատեսում են զարգացնել կանանց ու երիտասարդների կարողություններն ու համայնքներում ստեղծել միավորման հարթակներ, բազմաֆունկցիոնալ այգիներ, մշակույթի տներ ու այլ ենթակառուցվածքներ, որ հանդիպեն հարցեր քննարկեն։ Մոտ 5 հանրային տարածքների վերափոխման ծառայություններ են փորձարկվելու ծրագրի շրջանակներում, որը հնարավորություն կտա փախստականներին և ընդունող համայնքների միջև սոցիալական միասնականությունը ուժեղացնելու և միասին համանախագծելու ծառայություններ, որոնք կնպաստեն իրենց կյանքի որակի բարելավմանը։ Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչի խոսքով ծրագիրը տեղահանվածների ձայնն ավելի լսելի կդարձնի և համայնքներում նրանց համար առաջնորդության հնարավորություն կստեղծի։ Ծրագիրը կօգնի փախստականներին ոչ միայն ներառվել համայնքներում, այլև ամրապնդել հասարակական դիրքը։ Կաջակցենք նաև Լոռու և Տավուշի մարզերում հեղեղումների ստուժած համայնքներին տրամադրելով անհրաժեշտ օգնություն։ Ծրագրով նաև ռեսուրսների կայուն կառավարման գործողություններ կիրականացնեն։ Մասնավորապես արցախցիներին ընդունող համայնքները ջրի և կանաչ էներգիայի հասանելիություն կունենան, ինչն էլ իր հերթին կնպաստի շրջակա միջավայրի պահպանությանը։ Սերբիայի կառավարության կողմից 1 միլիոն եվրո արժողությամբ այս ծրագիրը ՄԱԿ-ի զարգացման ծրագիրն իրականացնում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ համատեղ։ Սերբիայի կողմից Հայաստանին տրվող այս մարդասիրական օգնությունը երկու երկրների միջև գործընկերային հարաբերությունները նոր մակարդակի է բարձրացնում։ ՄԱԶԾ-ի հետ համատեղ տեղական մակարդակով այս ծրագրի իրականացումը լիահույս է, կաջակցի Հայաստանին մեղմելու փախստականների և ջրհեղեղից տուժածների խնդիրները։ Փոխնախարար Վաչե Տերտերյանի խոսքով հատկացված դրամաշնորը հնարավորություն կտա հեղեղումներից առավել տուժած համայնքներում վերականգնել կանաչ էներգիան և ներդնել ջրային ռեսուրսների կառավարման արդյունավետ մեթոդներ։ Ծրագրի բովանդակությունը մի շարք անգամներ քննարկել ենք։ Այս աշխատանքները համակարգվել են մեր արտաքին գործերի նախարարության գործընկերների հետ, որպեսզի դրանք լինեն համաձայնեցված և ներդաշնակ, սինխրոնացված։ Տեղահանված կանանց և երիտասարդների հետ արդեն մեկնարկել են ծրագրի նախագծման աշխատանքները։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։